Այժմ, սիրելիներ, դպրաց դասի եւ սարկաւագների երգեցիկ հոգեզմայլ փոխասացությունից հետո ամենքիդ հրաւիրում եմ ունկնդիր լինելու Սուրբ Հարության հայրապետական պատգամին։ Անուն Հօր եւ Որդւոյ եւ Հոգւոյն Սրբոյ, ամէն։ Քրիստոս յարեաւ ի մեռելոց։ Քրիստոս յարեաւ ի մեռելոց։ Քրիստոս յարեաւ ի մեռելոց։ Սիրելի բարեպաշտ ժողովուրդ ի հայրենիս եւ ի սփիւռս, Քրիստոսի Սուրբ Հարության ցնծագին աւետիսով եւ աստուածային շնորհների հայցով բերում ենք ամենքիդ հայրապետական մեր սերը, օրհնությունն ու բարեմաղթանքները։ Փրկչի Սուրբ Հարության տոնը հռչակումն է մահուան հանդեպ կեանքի յաղթանակի։ Յաղթանակ, որի համար Աստուածորդին իր անձը զոհաբերեց։ Յաղթանակ, որը հաստատուեց որպէս մարդկութեան հանդէպ աստուածային սիրոյ լուսաշող վկայութիւն։ Մեր Տէրը հալածուեց, չարչարանքների ենթարկուեց, խաչուեց եւ մահը ճաշակեց։ Աստուածորդու անձնազոհութեան վշտագին իրողութեան հանդիման, ինչպէս վկայում են աւետարանիչները, Տիրոջ աշակերտներին ու հետեւորդներին համակեցին վհատութիւնն ու անվստահութիւնը։ Մահուան թուացեալ յաղթանակի տագնապի մէջ, սակայն, մշտավառ յոյս, զօրութիւն ու ոգեշնչում դարձաւ Քրիստոսի թափուր գերեզմանից հնչող Սուրբ Հարութեան հրեշտակաձայն աւետիսը։ Չէ աստ, այլ յարեաւ։ Այս ցնծալի աւետիսը արդարեւ յաղթերգն է Քրիստոսի փրկչական առաքելութեան։ Մեր Տէրը Յիսուս Քրիստոս իր հրաշափառ յարութեամբ կեանքն ազատագրեց մահուան շղթաներից, փրկութեան լոյսը ծագեցրեց աշխարհում եւ իրեն հաւատացողներին ժառանգորդ դարձրեց յաւիտենական կեանքի եւ երկնքի արքայութեան, ըստ իր կենարար խոստման. «Ով հաւատում է ինձ, թէպէտ եւ մեռնի, կ'ապրի»։ Տիրոջ փրկչական առաքելութիւնը եղաւ չարի դէմ բարու, խաւարի դէմ լոյսի, մահուան դէմ կեանքի պայքար, որ պսակուեց յարութեան փառապանծ յաղթանակով։ Ո՞ւր է, մահ, քո յաղթութիւնը, ո՞ւր է, գերեզման, քո խայթոցը։ Քաջալերուած բարձրաձայնում է առաքեալը։ Աստուածորդու յարութեամբ աշխարհի առջեւ բացւում է յաւիտենութեան եւ փրկութեան ճանապարհը, եւ երկրաւոր իրականութիւնը սահմանաւորից ընդարձակւում է դէպի անսահմանը, դէպի երկնայինը։ Սիրելի բարեպաշտ հավատավոր զաւակներ, Քրիստոսի Սուրբ Հարութեամբ յիրաւի վերափոխւում է մարդկութեան պատմութիւնը, բացայայտւում է կեանքի իմաստը։ Հարութեան շնորհը փրկութիւն է պարգեւում բարի, արդար եւ հաւատաւոր կեանքի համար։ Տիրոջ հետեւորդներին արժանացնում աստուածային առատ օրհնութիւնների ու բարիքների, ուրախակից դարձնում երկնայիններին եւ մասնակից հավերժական երանութեան անանց բերկրանքին։ Տիրոջ փրկարար կամքին հակառակ չար ու մեղսալի ընթացքը, սակայն, դատապարտութիւնը եւ յաւիտենական պատիժ անվերջանալի տանջանքների մէջ։ Այսօր, ցաւօք, ականատեսն ենք կործանարար դրսեւորումների աշխարհի տարբեր կողմերում, որտեղ մոլեգնում են անարդարութիւններ, ատելութիւն ու թշնամանք։ Պատերազմն ու աւերածութիւնները, մահն ու սովը ահասարսուռ արհաւիրքներ են սփռում, խեղում մարդկային կեանքեր, թշուառութեան մատնում բազմահազար ընտանիքների, քաղաքական, տնտեսական ու ռազմական հակամարտությունների յորձանուտում ոտնահարվում են ազգերի ու պետությունների իրավունքներ, անտեսվում խղճի եւ բարոյականության արժեքներ, ավերվում հոգեւոր, մշակութային, համամարդկային ժառանգություն։ Այս փոթորկահույզ իրավիճակում տառապող մարդկությունը տենչում է խաղաղություն, փափաքում աղետների ու բռնությունների ավարտ, համերաշխություն ու երջանկություն։ Աշխարհաքաղաքական ներկայ տագնապալի զարգացումների պայմաններում ազգային ու հայրենական մեր կեանքը եւս գտնվում է լրջագոյն հիմնախնդիրների առջեւ։ Անվտանգային մարտահրավերների հետեւանքով ստեղծուած բարդ կացութիւնը առաւել ծանրանում է ներքին պառակտումներով ու ճգնաժամային նոր իրավիճակներով։ Մտահոգիչ են նաեւ մեր իրականութեան մէջ չդադարող մերժելի գործողութիւններն ու արշաւները ընդդեմ ազգային եւ քրիստոնէական մեր ինքնութեան ու անցեալի։ Հաւաքական մեր յիշողութեան մէջ որպէս բաց վէրք է շարունակում մնալ 20-րդ դարասկզբին, 110 տարի առաջ, Օսմանեան կայսրությունում իրագործուած Հայոց ցեղասպանությունը, որի չփարատվող ցաւը խորանում է, այդ սոսկալի ոճրագործությունը կասկածի տակ դնելու կամ ժխտելու դատապարտելի փորձերով եւ աշխարհում տեղ գտնող նոր ցեղասպան գործողություններով։ Ոճրագործ այդ դրսեւորումներից էր վերջերս մեր ժողովրդի նկատմամբ իրականացված եղեռնագործությունը, Արցախի բռնազավթումը եւ Արցախի բռնի տեղահանությունը հայրենի հողից։ Մենք, սիրելի ժողովուրդ հայոց, Տիրոջ Հարության շնորհի ժառանգներն ենք եւ այդ անխախտ հաւատով ի զօրու ենք մեր տառապանքներն ու կորուստները վերափոխելու ազգային վերածննդի, հավատարիմ մնալով տերունավանդ պատգամներին, անսակարկ սեր ու նվիրում դրսևորելով մեր ժողովրդի եւ հայրենիքի հանդեպ։ Հայրապետական մեր հորդորն է՝ ազգի շահը վեր դասել անձնական ու խմբակային նկրտումներից, պարտադրվող հայրենավնաս քայլերից։ Մերժենք մեր կյանքից կեղծիքն ու սուտը, իսպառ հեռու վանենք ազգակործան բարքերն ու արարքները։ Մեր անցյալը, պատմական հիշողությունները նսեմացնող ու արժեզրկող, մեր ապագան վտանգող խոսքերն ու գործերը։ Համախմբվենք մեր հավատքի, ինքնության, արժեքների, պատմության, մեր պետության եւ ապագայի համընդհանուր տեսլականի, այն ամենի շուրջ, ինչը նվիրական է, ինչը միավորում է մեզ ամենքիս որպես ազգ ի Հայաստան եւ ի Սփյուռս։ Միաբանությունն է մեր ազգի հզորացման եւ արժանապատիվ կյանքի վերականգնման ամուր եւ հուսալի հիմքը։ Արդ, լինենք միաբան ու միասնական, համախոհությամբ եւ մեր ողջ ներուժի գործադրումով դիմագրավելու մեզ պատուհասած փորձությունները, ողբերգություններն ու դժվարությունները կդադարեն, եթե ապրենք հավիտենական կյանքի համար։ Ամենուր Փրկչի օրինակով խավարի մեջ լինենք լույսի ջահակիրներ, լինենք մարտիկներ ընդդեմ անարդարության ու չարիքի։ Մեր ազգի ու հայրենիքի վերառնումը նաև իրական դարձնենք նոր զավակների ծնունդով եւ մատաղ սերնդի արժանավոր կրթությամբ ու դաստիարակությամբ, ապահովելով հայության հարատև ընթացքը դեպի գալիքի հուսառատ հորիզոններ։ Մեր ժողովուրդը, որ Փրկչին ապավինած ավերներ ու նախճիրներ է հաղթահարել, չի կարող այսօր հանձնվել ու տրվել մահին, այլ պիտի լինի կրողը հարության հույսի ու շնորհի, աննկուն ոգով եւ անխախտ հավատով, միշտ ազդարարելով. «Քրիստոս հարյավ ի մեռելոց»։ Քրիստոսի հարության կենսապարգև այս ավետիսով մեր ողջույնն ենք բերում մեր Սուրբ Եկեղեցու նվիրապետական աթոռների գահակալներին, Արամ Առաջին Մեծի Տանն Կիլիկիո կաթողիկոսին, Երուսաղեմի հայոց պատրիարք Նուրհան արքեպիսկոպոս Մանուկյանին, Կոստանդնուպոլսի հայոց պատրիարք Սահակ արքեպիսկոպոս Մաշալյանին, քույր եկեղեցիների հոգևոր պետերին, մաղթելով գահակալության արդյունավոր եւ արևշատ տարիներ։ Հայրապետական մեր օրհնությունն ու բարեմաղթանքներն ենք հղում նաև մեր Սուրբ Եկեղեցու ողջ հոգևոր դասին եւ համայն հավատավոր մեր ժողովրդին։ Տիրոջ սերը, օգնականությունն ու ողորմությունը թող պահապան լինեն ազգիս ու հայրենյաց։ Սուրբ Հարության այս լուսաշող առավոտ, սիրելի բարեպաշտ ժողովուրդ, աղոթենք միասին առ հարուցեալ Քրիստոս, աշխարհի, մեր ժողովրդի եւ հայրենիքի խաղաղության, ապահովության ու անվտանգության համար։ Մեր հայցն է, որ Հարության կենսանորոգ շնորհները վերափոխեն մարդկության կյանքը բարությամբ, արդարությամբ ու համերաշխությամբ։ Թող աստվածային երկնառաք պարգևներով գոտեպնդվի մեր ազգը, հաղթահարի բոլոր առկա նեղություններն ու դժվարությունները եւ կերտի նորանոր նշանակալի ձեռքբերումներ ի զորացում եւ ի փառս մեր հայրենիքի եւ ի հավետ պայծառություն համայն հայության այսօր եւ միշտ եւ յաւիտեանս։ Ամէն։ Քրիստոս յարեաւ ի մեռելոց։ Քրիստոս յարեաւ ի մեռելոց։ Քրիստոս յարեաւ ի մեռելոց։ Շնորհք եւ սէր Տեառն մերոյ Յիսուսի Քրիստոսի եղիցի ընդ ձեզ եւ ընդ ամենեսեան։ Ամէն։